Ժպիտով վերա։ Ես մի բան եմ ավելացնեմ։ Այն մարդկանց, ում մասին ինքը խոսում է, որ պետք է հավաքագրել տանեն, թող պարզեն։ Ճնշող մեծամասնությունը 44-օրյա պատերազմի մասնակիցներ են եղել, ավելին կամավորներ են եղել։ Այսօր մեծ ցույցի մասնակցողների մեծ մասը ինքնակամ գնացել և իրենց կռիվն են տվել՝ ի տարբերություն Անդրանիկ Քոչարյանի նմաններին և իր խմբակցության նմաններին, ովքեր սովորական դասալիքներ են, ովքեր պատերազմի ժամանակ ուղղակի սելֆի անելով էին զբաղված։ Ու այդ մարդիկ իրենց իրավունք են վերապահում, բարոյական իրավունք, թեկուզ բարոյական բար և Անդրանիկ Քոչարյան բարերն իրար հետ մի քիչ անհամատեղել են, ամեն դեպքում այդ մարդիկ որևէ իրավունք չունեն նման հայտարարություններով հանդես գալ կամ նման նախաձեռնություններով հանդես գալ։ Դեռ իրավական կողմը թողում են մի կողմ, բարոյական առումով սա ուղղակի անհեթեթություն է։ Իդեպ եթե չեմ ասում, մենք այն մարդու մասին ենք խոսում, որ երեք, իմանալով, որ մենք ունենք հազարավոր զոհեր, որ մենք ունենք Հայաստանի պատմության ամենածանր ժամանակաշրջանը, որ մենք իրականում աղետալի վիճակներ ենք տեսել այս կարճ ժամանակահատվածում, դեմքին ժպիտ, ես հասկացա ու մասին ա խոսք, դեմքին ժպիտով ծափեր տալ, խելագարների մասին ենք խոսում։ Չէ, ու հասկանում եք, որ հանձնաժողով ղեկավարը այսօր Հայաստանի Հանրապետությունը մի քանի տարածք, մի քանի մասերից օկուպացված է թշնամու կողմից, ու իրենք ինչ հայտարարություններով են հանդես գալիս։ Անդրանիկ Քոչարյան, զբաղվիր նրանով, որ ներքին հանդում ադրբեջանցին հերթական հենակետն է տեղադրում։ Զբաղվիր նրանով, որ ներքին հանդում Հայաստանի Հանրապետության քաղաքացին գերեվարվում է։ Դու դրանով զբաղվի՞, ինչ հայտարարություններով ես հանդես գալիս։ Ու իմիջիալյոս որևէ մեկին սահման ուղարկելուց առաջ ձեր որդուն մտածեք սահման ուղարկելու մասին։ Այս բացահայտման հետ կապված, սիրելի գործընկերներ, Նիկոլ Փաշինյանը որևէ բացահայտում անել չի կարող։ Բացահայտում անելու լիներ, մինչև այսօր կբացահայտեր։ Հետո իր բացահայտումների շարքը նույն Հրայր Թովմասյանի գրչի նման բացահայտումներ են։ Ուրիշ որևէ բան չկա։ Որի համար հետո դատարանում պատասխանատվություն ունի։ Մեղադրեց, որ ընդդիմությունը փախավ դահլիճի, չնշեցին առերես։ Տեսանյութը, տեսել եք։ Տեսել եք տեսանյութը։ Մենք գնացել ենք խորհրդարան պահանջը հրաժարականի ներկայացնելու, իրեն հարցեր տալու, որևէ բան չկա, եւ դրանից հետո դուրս ենք եկել։ Այսինքն հարց ու պատասխանի մեջ մտնելու որևէ խնդիր մենք չենք ունեցել։ Եվ ցանկացած բան, որ Նիկոլ Փաշինյանից վերցում եմ, դուք բոլորը դա գիտեք։ Դա սուտ ասելն է, դա խափելն է։ Ինքը ասել է, ժպիտով դուք մի բան ազգային ժողովի պաշտպանության անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը երեք ենթադրել էր, որ ոստիկանություն բերման ենթարկված ցուցարարները հավանաբար հավաքներից, վարժական հավաքներից պարտադիր զինվորական ծառայություն ստուցած մասան է, եւ այսօր արդեն ազգային ժողովում հրավիրել է Պաշտոնյանը ու ասում էր, որ պետք է ազգային անվտանգության ծառայությունը, ոստիկանությունը այդ մարդկանց տվյալները փոխանցեն, հավաքագրեն, փոխանցեն պաշտպանության նախարարությունը եւ այդ մոբ ռեսուրսը արդեն համալրվի։ Այսօր ինքը ազգային ժողովում արդեն Պաշտոնյաներին հրավիրել է, նշանակում է գործնական փուլ է սկսվում այդ իմաստով։ Այսինքն լավ կլինի, որ այդ ակցիաներն ավարտվեն մոբիլիզացիոն ռեսուրսի համալրմամբ, ասել է իշխանական պատգամավորը։ Այստեղ դուք իրավական խնդիրներ տեսնում եք, պատրաստում եք իրավական գործընթաց սկսել։ Իրավական գործընթաց, իմ մոտ տպավորություն է, որ տվյալները հավաքագրում են եւ ասում են ակցիաները պիտի ավարտվեն դրանով։ Իմ մոտ տպավորություն է, որ մենք խոսում ենք մի մարդու մասին, ով որքանով որ ասեցիք պատգամավոր է, ով գտնվում է այնպիսի հուզական վիճակում, որ մտքերի ճիշտ շարադրման կամ առասարակ միտք արտահայտելու որոշակի խնդրի առջև է կան։ Ես ուղղակի կուզենայի հետաքրքրվել, մենք խոսում ենք այն նույն մարդու մասին, ով 44-օրյա պատերազմի ընթացքում բարձրաստիճան պաշտոնյա էր, ոնց որ թե նույն մարդն է։ Մենք խոսում ենք նույն մարդու մասին, ով որ Սամվել Բաբայանի շնորհիվ պետք է քննիչ հանձնաժողովի մեծ բացահայտումներ աներ, եւ այդ նույն մարդուն Սամվել Բաբայանը, որ այդքան իրար աջակցում էին, կարծես լքեց այդ հանձնաժողովը, այսինքն նույնիսկ իր մոտ հեղինակություն չունի։ Մենք խոսում ենք նույն այն մարդու մասին, ում վերաբերյալ տարբեր բացահայտումներ ունի։ Իսկ դուք խնդիր տեսնում եք, այսինքն ակցիայի մասնակիցները, որը Փաշինյանի հրաժարականն է տեսնել, պետք է գնա սահմանին կամ դեսնել։ Ես խնդիր կարող եմ տեսնել կամ չտեսնել, վերլուծել կամ փաստել, եթե միտք լինի։ Եթե միտք չի արտահայտում, դրա ինչ մեկ է ստեղ խնդիր, ասում են, որ պետք է նրանք իշխանություն ունեն, գործիքներ, լծակներ, եւ արդեն ազգային ժողովում սկսվել է գործընթացը, որ ովքեր Փաշինյանի հրաժարականի պահանջով վերաբերվեք այդպիսի մտքերին, հարգելի, հիմա կներեք, դուք օրինակ ժամանակին վստահ եմ կավեն նայել եք, չէ՞։
ուրախների, հնարամիտների ակումբն է։ Այ հիմա այնտեղ եթե մի միտք հնչի, դուք դա գալու եք վերլուծեք, մտածեք իրավական պրոցես, չէ՞ որ դա հումոր է, զավեշտ է, այստեղ միտք չկա ձեր անձի կողմից արտահայտածի մեջ։ Ազգային ժողովում էր։ Ժպիտով վերա։ Ես մի բան էլ ավելացնեմ։ Այն մարդկանց, ում մասին ինքը խոսում